Ողջույն, այսօր բարձելու ենք, թե որքան արժեն կանգառներում տեղադրված այս բարձիկները, որոնց նպատակն է սահմանազատել կանգառները փողոցի բանուկ հատվածից։ Ըստ Երևանի քաղաքապետարանի տրամադրած տեղեկության, 2011-ին Երևան Տրանսի ֆինանսավորմամբ 2971 այսպիսի բարձիկ է տեղադրվել Երևանի 70 փողոցում։ Կախված ռետինե բարձիկների կառուցվածքից և չափերից, 1 մետրի արժեքը կազմել է 12500 և 14500 դրամ։ Ընդհանուր առմամբ Երևանի կանգառներում երթևեկությունը կարգավորելու համար Երևանի քաղաքապետարանի Երևան Տրանս փակվաշնության ընկերության կողմից վճարվել է 52.5 միլիոն դրամ։ Իդեպ այս բարձիկները շարունակում են տեղադրվել Երևանի փողոցներում։ Հաջորդ շաբաթ կրկին պարզելու ենք, թե ինչպես են ծախսվում պետ բյուջեի փողերը։